հիմնականությունից, այսինքն անթրոպոլոգիայի, հիշում եք, որ այստեղ գցել էինք սլայդները, ցույց էինք տալիս, այսինքն այն թե ինչպես է Աստված ներկայացնում մարդուն, Սուրբ Գիրքը ինչպես է ներկայացնում մարդուն, այն էլ աղավաղված վիճակում, երբ որ մեղքը տարածվել եւ բռնել է մարդու ներաշխարի բոլոր ոլորտները։ Եվ անցած անգամ մենք որոշակի մանրամասնություններ տվեցինք, թե մարդու միտքը, զգայանները, կամքը որոշում ինչպես են բռնված, բայց մանրամասը բացատրություն չտվեցինք։ Այսօր մենք պետք է խոսենք մարդու անմեղության եւ Հիսուսի արդարության մասին, որպեսզի մի փոքր կոնտրաստ ստեղծենք, մենք կարողանանք հասկանալ, թե Հիսուսը ընդհանրապես ինչ կատարեց։ Որովհետև այս կյանքում ուզենք թե չուզենք, ամեն բան համեմատության մեջ են գալելի։ Մենք չենք կարող գնահատել առողջությունը, եթե չհիվանդանանք։ Մենք չենք կարող բարությունը գնահատենք, եթե չարություն չտեսնենք։ Ամեն բան համեմատության մեջ են գալելի։ Դրա համար մենք այսօր կփորձենք ցույց տալ այս կոնտրաստը, որ մենք պատկերացնենք Ադամը ինչ կարգավիճակում էր, մինչև մեղգործելը, մեղգործելուց հետո, եւ Հիսուսն ինչ արեց։ Հիսուսի արդարությունը Աստվածն ինչ է։ Ասեմ, որ սա երևի թե աշխարհի ամենապարզ մտքերից մեկն է, որը ամենաբարձ ձևով են գալու։ Դրա համար շատ ջանք, ժամանակ է պետք եւ գլխավորը որ Սուրբ Հոգին օգնի, որ մենք կարողանանք ճիշտ բառեր ընտրելով, ճիշտ մտքեր ընտրելով, ճիշտ օրինակներ, ճիշտ համարներ Սուրբ Գրքից, որպեսզի կարողանանք այս պարզ, բայց միևնույն ժամանակ խորը ճշմարտությունը փոխանցել, որպեսզի ինք ավելի լինի սա։ Մի քանի հարցերով սկսենք։ Ուրեմն ես վերնագրել եմ այսպես. անցում անմեղությունից Քրիստոսի արդարությանը, ադամական վիճակը անմեղության շրջան եւ Հիսուսին արդարության։ Մենք փորձենք սրանց տարբերությունները տեսնենք, այդ անցումային շրջանը տեսնենք, այդ եղբայրը կարևոր հարց բարձրացրեց, ինչու էր կարևոր Հիսուսի երկրային կյանքը, ինչու մանուկ ժամանակ չծնվեց ու մահացավ, ինչու անպայման պետք է 33 տարի ապրեր, դրա մասին կանադառնանք։ Այսինքն այս անցումային շրջանը մեզ կօգնի, որ տեսնենք ադամական վիճակում անմեղությունը արդյոք նույնն էր, ինչ Հիսուսի տված արդարությունը, թե դրանց մեջ տարբերություններ կան։ Մի քանի հարց, առաք այսպես պատասխանենք ու անցնենք։ Կցանկանայիք լինել ադամի կարգավիճակում մինչև մեղանչելը։ Շատ լավ, կցանկանայիք լինել ադամի նման արդար, ինչպեսին որ ինքն էր, մինչև մեղ գործելը։ Ինչ տարբերություն եք տեսնում Ադամի եւ Քրիստոսի արդարության միջեւ։ Դուք տեսնում եք տարբերություն, թե ձեր ընկալման մեջ այսպես է. Ադամը արդար էր, այդ արդարությունը կորցրեց, հետո Հիսուսն եկավ, նորից վերադարձրեց։ Այսպես եք տեսնում, թե տարբերություն եք տեսնում Ադամի ինչեւ մեղ գործելը կարգավիճակի եւ Հիսուսի արդարության։ Որևէ տարբերությունով տեսնում եք, թող ասեք, ընդքը պատվական դա։ Տարբերությունը այն է, որ ի սկզբանե Հիսուս Քրիստոսը, որ ծնվեց, ինքը այդ արդար կյանքը ապրեց, այդ արդար կյանքը ցույց տվեց, իսկ Ադամը ինչպես որ ծնվել էր, ինքը այդպես ապրում էր ու առանց Աստծո ինքը գնաց դեպի ներքո զահավիժեց։ Տարբերությունը այսինքն ապրած կյանքն էր։ Հա, նախ առաջինը ապրած կյանքը, որտեղ ամբողջ Աստվածաշունչին պատմվում է Հիսուս Քրիստոսի ապրած կյանքը, նա կատարած գործերը, ինչ որ դիաներ, ինչի համար որ եկավ։ Շատ լավ, շատ լավ, շնորհակալություն։ Պաստորին, ապրած կյանքը այստեղ կարևորություն ունի, մենք կանադառնանք դրան։ Ուրեմն Ադամի վիճակը, որ մինչև մեղ գործել է գտնվում, կոչվում է անմեղության շրջան, անմեղության։ Բառն արդեն ինքնին խոսում է նրա մասին, որ նա գտնվում է չեզոք վիճակում։ Եվ այս չեզոքությունը հասկանալու համար, տեսնեմ ուր ենք ասել, եկեք անցնենք առաջ, տեսնենք չեզոք արդարություն եւ Քրիստոսի արդարություն, սրանց տարբերությունը։ Որն է դրանց նմանությունը ու տարբերությունը։ Ուրեմն չեզոք արդարությունը առաջին հերթին պետք է հիշենք, ովքեր գրում են, կարող են գրել, ենթակա է վնասման։ Չեզոք արդարությունը ենթակա է վնասման։ Այսինքն հնարավորություն կա, որ այդ չեզոքության դիրքից մարդն ընկնի, կամ այդ արդարությունը ունեցողը հավանականություն կա, որ ընկնի, եւ այդ հավանականությունը ինչպես հայտնի դարձավ, Աստված ասաց, այ այ ծառի չուպեք։ Երբ որ կերան,
դայ հայտ եկավ, որ աստորեն այդ չեզոք վիճակը ենթակայր վնասման։ Հաջորդիվ արդար բարի մի քանի նշանակություններ առակ ասենք և անսենք, որտեղ սա մեզ պետք է գալու հետագա ուսումնասիրության համար։ Ուրեմն եբրայերեն ցակադ և ունարեն դիկայոս բարը, կարող եք չհիշել, ուղղակի ասում եմ, հիմնականում նույն իմաստն ունեն, հիմնականում նույն իմաստն, այսինքն հին կտակարանում որքան դուք արդարություն բարը կտեսնեք, և հունարեն համարժեքայի դիկայոս բարը կտեսնեք, դա մեծ մասամբ նույն իմաստն ունի։ Աբրահամը հավատաց և այն արդարություն համարվեց իրեն, այդտեղ նույնպես գրված այդ նույն դիկայոս բարը։ Ուրեմն, սա ցույց է տալիս, որ Աբրահամը հավատաց և դա արդարություն համարվեց, խնդրում ուշադիր, ցույց է տալիս ոչ թե որ հավատը համարժեք է արդարության, այն որ Աստված Աբրահամին տվեց մի կարգավիճակ, որ նա չուներ։ Տեսնում եք տարբերությունը։ Դիկայոս բառը, որը նշանակում է արդարություն, օգտագործվում է և Հիսուսի առնչությամբ, և ուրիշների, մարդկանց։ Այսինքն այս բառը իմաստավորվում է համատեքստում, պետք է հասկանանք ու մասին է այդ խոսքը, արդարության ինչ տեսակի մասին է խոսքը, որ մենք կարողանանք հասկանալ Հիսուսի մասին է սա, Հիսուսի արդարության մասին է խոսքը, թե ոչ։ Ուրեմն, որն է տարբերությունը այս դեպքում, եթե և մարդու և Աստու առնչությամբ այս բառը նույնն է, օգտագործվում է, կարմիրով նշված է։ Տարբերությունը հետևյալն է, Հիսուսը արդար է էությամբ, իսկ մարդը արդարանում է Աստծո շնորհքով, տեսնում եք տարբերությունը։ Հիսուսը էությամբ էր արդար, բայց մարդը արդարանում է Աստծո շնորհի միջոցով, վերագրվում է իրեն, հայկեղբայրը ինչպես որ վերագրել և համարել բառը լուսաբանեց։ Այսինքն դա ստացվում է, որ դա մի բան է, որ տրվում է մարդու, մարդը չունի դա։ Դուք կարող եք մտածեք, իսկ Ադամը այդ կարգավիճակում արդյոք էությամբ արդար չէր։ Հաջորդիք պատասխանենք այս հարցին։ Մի քանի մտքեր էլ չեզոքությունը հասկանալու, որ այս բառերը մենք հիմա օգտագործելու ենք, որ ճիշտ հասկանանք, ինչ է չեզոքությունը։ Ուրեմն չեզոքությունը նշանակում է ընդունակ մեր գործելու, մեր համատեքստում, ընդունակ։ Չեզոք ոչ մեկին չհարող վիճակ է, ասում ենք չեզոք մարդ, չեզոք դիրք, բայց այդ չեզոքությունը միևնույն ժամանակ խոսում է նաև նամասին, որ նա կարող է հարել կամ այս կողմին, կամ այն կողմին։ Ադամի վիճակը, Ադամի արդար վիճակը չեզոք վիճակ էր, որ նա կարող է հարել կամ այս կողմին, կամ այն կողմին, և դա ինչպես բացահայտվեց, Աստու դրած արգելքով, պարզ երևաց, որ դա հնարավոր էր, Աստուեն հնարավոր էր, չեզոք նշանակում է, որ կա նաև այլ տարբերակ, սա չեզոքության, այսինքն երբ մենք խոսենք չեզոք արդարության մասին, դուք պատկերացրեք, որ չեզոք նշանակում է ոչ մեկին չհարող, բայց միևնույն ժամանակ դա ցույց է տալիս, որ կա հնարավորություն, ընդունակ է մեր գործելու, հնարավոր է, որ նա կորցնի այդ վիճակը, հնարավոր է, որ նա հարի այս մեկին կամ այն մեկին, տեսնում եք տարբերությունը չեզոքության։ Հաջորդը առաջ սրանել անցնենք, բոլոր համարները չենք կարդա, որտեղ մենք հետո ավելի պետք է ծանրանանք ուրիշ նյութի վրա, արդարության տարբեր ընկալումները Աստվածաշնչում։ Այսօր արդար բառը, որ դու օգտագործում ես մեկի հետ շփման մեջ, դու պետք է նախ ճշտես, ով ինչ նկատի ունի, որտեղ միգուցե դու ուրիշ բան ես պատկերացնում, դիմացին ուրիշ բան է պատկերացնում, և ամեն մեկը ըստ ձեր ընկալման խոսում է։ Ուրեմն Սուրբ Գիրքը խոսում է, որ կա փարիսեցիների և դպիրների արդարություն, պաստորեն այս մի համար ուզում անպայման կարդալ, Մատթեոս 5:20, ձեզ չեմ ուզում շտապեցնեմ, բայց հնարավորն ես արագ անցնենք, որտեղ շատ բան կա խոսելու։ Մատթեոս 5-րդ գլուխ 20-րդ համար, փարիսեցիների և դպիրների արդարություն, այսպիսի ընկալում Աստվածաշնչում, 5:20, որովհետև ասում եմ ձեզ, Հիսուսն է ասում, եթե ձեր արդարությունը, աշակերտներին է ասում, ուշադրություն, ձեր արդարությունը չգերազանցի փարիսեցիների և դպիրների արդարությանը, երբեք չեք մտնի երկնքի թագավորությունը։ Ստացվում է, որ փարիսեցիների և դպիրների արդարությունը, իրենք պատկերացնում էին այսպես, որ եթե Աստծո բարոյական օրենքները մենք ֆիզիկական մարմնում կատարենք, դա բավարար հիմք է հանդիսանում երկինք մտնելու համար։
Այսինքն աստծո օրենքները իրենք ընկալել էին, խնդրում եմ ուշադիր, ընկալել էին, որ պետք է կիրառել, պահել միայն ֆիզիկական մարմնի մակարդակում, ոչ թե ներաշխարհի մակարդակում նույնպես։ Դրա համար, երբ որ շնացող կնոջն էին բռնում, ուզում էին քարկուզեն հյուսիսացնում էր մի րոպե, այդ նույն մեղքը դուք մտքումել եք գործել, դա էլ է հաշվի մեջ։ Իսկ աստծո պատվիրանը, եթե դու ուզում ես պահել մեկ պատվիրան, հա, դու պետք է դա պահես երեք ոլորտում։ Մտային, զգայարաններով եւ ֆիզիկական գործերով։ Եթե դու ուզում ես աստծո չափանիշը հասկանաս, ուրեմն դու մեկ պատվիրան պահելու համար ես երեք ոլորտներում պետք է մաքուր լինես։ Դե հիմա ասեք տեսնեմ, ինձանից սկսած, որևէ մեկը կյանքում եղել այս երեք ոլորտներում, որ պահել է աստծո պատվիրանները։ Նրանք կենտրոնանում էին ֆիզիկապես չսպանելու վրա, Հիսուսն ասում էր, դուք գիտեք, որ ով որ եղբորը սրտում ատի կամ հիմար ասի, նույնն է անում։ Դե Հիսուս այս ինչ ես անում, հավասարության նշան ես դնում մտքում կատարածի եւ ֆիզիկական կատարածի միջեւ։ Այո, դա նույնն է, որովհետեւ եթե դու ուզում ես աստծո նման արդար լինես, ուրեմն դու այս երեք ոլորտներում պետք է պահես։ Ես քննությունը կտրվում եմ, ես չեմ կարող, ես չեմ արել եւ չեմ կարող։ Եվ եթե անկեղծ լինենք, մենք էլ այն մյուսների նման քարերը կգցենք եւ կգնանք, չենք խփի այդ կնոջը։ Այսպիսով Հիսուսն ասում է, փարիսեցիների ընկալումը արդարության վերաբերյալ այսպիսին էր. «Պահի աստծո պատվերները հնարավորինս արտաքին մակարդակում»։ Հիմա ամենակարևորը, ասում է, եթե ձեր արդարությունը, այսինքն ինչ որ պահանջվում է երկինք մտնելու համար, չգերազանցեք փարիսեցիների այս ընկալմանը, այս արդարությանը, դուք չեք մտնի երկինք։ Սա փարիսեցիների դպիրների արդարություններ, իրենց ընկալած արդարություններ, այդ արդարության ոչ մեկ երկինք չի մտնում, պետք է գերազանցի այդ արդար, այսինքն պետք է մենք ունենանք արդարության մի տեսակ, որը որ կապահովի ամբողջական կյանքում սուրբ ծնունդ, սրբությամբ ապրած կյանք երեք ոլորտներում։ Մեկ անգամ պետք է մեղանչած չլինես, ոչ մտքով, ոչ զգայարաններով, ոչ էլ գործերով։ Այդ ժամանակ քո արդարությունը կգերազանցի փարիսեցիների ու դպիրների արդարությանը։ Իսկ հարց, մի պատասխանեք, ունեք որևէ մեկը նման արդարություն։ Ես չունեմ։ Սա փարիսեցիների եւ դպիրների ընկալած արդարությունն է։ Երկրորդը սուրբ գիրքը նաև ցույց է տալիս Ադամի արդարությունը, այսինքն այս չեզոք վիճակը, տեսեք ինչ են գրել. «Անմեղ, բայց ոչ արդար»։ Դուք տեսնում եք տարբերությունը։ Չեզոք վիճակ նշանակում է, որ նա ենթակա է ընկնելու, հավանականություն կա։ Այսինքն Աստված մի վիճակի պետք է հասցնի Ադամին, թեկուզ անկման միջոցով, վերջին հաշվով, որ այլևս մենք ընկնելու շանս չունենանք։ Դրա մասին հետո։ Բայց տարբերությունը, «Անմեղ, բայց ոչ արդար»։ Եվ ծննդոց 3:6-ում գրված է, թե ինչպես կինը կերավ եւ նաեւ իր հետ իր ամուսինն էլ տվեց։ Այսինքն կորցրեց այդ չեզոք իր արդարությունը։ Երրորդը աստու արդարության մասին կա, Ռոմեացի 1:17, Ստեփան Եղբայրը երբ որ սկսի քարոզել, վստահ եմ, որ առաջին քարոզներից մեկը հենց այս համարի հիման վրա պետք է լինի, որտեղ որ ցույց է տալիս աստծո արդարությունը որպես առանձին մի բան, որի նախատիպը չկա երկրի վրա, որ դա մի բան է, որ պետք է երկնքից գա երկիր, հասնի մարդուն, անհավատ մարդուն պետք է հասնի, որ մարդը դառնա աստծո նման արդար։ Սա մասին է դիտակայում։ Օրենքից եղող արդարություն, որովհետև Ռոմեացի 15-ում ասում է, որ օրենքը պահի, օրենքից էլ պիտի ապրի, այսինքն տեսականորեն, եթե օրենքը պահել հնարավոր լիներ, մարդը կարդարանար, բայց մի պայմանով, պետք է նաև ծնված լիներ սուրբ։ Այսինքն հաշիվ չէ, որ դու մեղավոր ծնվես, ու կյանքի ինչ-որ մի փուլում սկսես պահել։ Հաշվի մեջ է, որ դու նաև սուրբ ծնվես, ասենք Ադամի նման չեզոք վիճակում ծնվես ու պահես, այդ ժամանակվանից նոր հնարավոր կլներ օրենքով փրկվելը, օրենքով որ պահի, դրանից էլ կապի։ Բայց Հակոբոս 2:10-ը այստեղ դուք որ տեսնում եք, ասում է, ով որ մի պատվիրանը խախտում է, խախտում է բոլորը։ Դա գիտեք ինչի է նման։ Ապակին պատկերացեք մի կողմից մորճը խփես, եթե այս կողմը կոտրվեց, ամբողջը տարածվելու է նաև մյուս մասերի վրա, ճաքերը։ Սա փոքրիկ օրինակ հասկանալու Հակոբոսին, մի պատվիրան, որ խախտում ես, դու ենթակա ես մյուսներին, խախտել ես նաև մյուսները։
Եվ վերջինը արդարության ընկալման Աստվածաշնչում Քրիստոսի հավատից եղող արդարություն։ Այսինքն Ֆիլիպեցի 3:9-10-ը, որ Պողոսն ասում է, ես ուզում եմ, որ նրա մեջ գտնվեմ, նրա հանդեպ ունեցած հավատից եկող արդարությունն եմ ուզում, ոչ թե իմ, որ գործերից է։ Սա մասն ենք խոսենք, բայց սա որպես ևս մի ընկալում։ Փարիսեցիների եւ դպիրների արդարության ընկալում կա, Ադամի չեզոք վիճակի, Աստծո արդարության, օրենքից եկող արդարության եւ Քրիստոսի հավատից եկող արդարության։ Այսպիսով, եկեք սահմանումը տանք, նախապատրաստական փուլը մեզ մոտ երկար է, բայց սա հիմք է, որ մենք լավ հասկանանք։ Ուրեմն արդարացման սահմանումը։ Արդարացումը, ովքեր գրում են, կարող են գրել։ Աստծո մեկ անգամյա գործողությունը, մեկ անգամյա, այսինքն մարդու կյանքում նա կատարում է մեկ անգամ։ Սա այն պրոցեսը չի, որ դու մեղք գործեցիր, հետո ապաշխարում ես, միտքը փոխում ես, գործում ես Արարչանը։ Սա մեկ անգամյա գործողությունը, որից հետո ինչը տեղի ունենում, երբ որ Աստված արդարացնում է։ Առաջին, մեր մեղքերի մասին մտածում է որպես արդեն ներված։ Երբ որ Աստված արդարացնում է մարդուն, առաջին, որպես հետևանք դրա, մեր մեղքերի մասին նա մտածում է որպես արդեն ներված։ Ինչպես Անգլիայում այն ասած, նայում է Հիսուսի արյան միջով, այսպես ասենք, հա, Հիսուսի արդարությամբ է մեզ նայում։ Մեր մեղքերի մասին մտածում է որպես արդեն ներված եւ Հիսուսի արդարությունը մեզ պատկանող։ Այս երկակի վերագրումն է տեղի ունենում, որի մասին խոսենք։ Մի կողմից մտածում է, որ մեղքերը ներված են, մյուս կողմից ինչու է ներված, որտեղ Հիսուսի արդարությունը մեզ է պատկանում։ Այս փոփոխությունն է տեղի ունենում, երբ որ Աստված արդարացնում է։ Եվ երկրորդ, հայտարարում է մեզ արդար իր աչքում։ Պատկերացնում եք, արդարության այսինչ չափանիշ է մեզ մոտ ձևավորվում, որ Աստված իր աչքում իր համար գոհ է լինում, բավարարված է լինում, որ Աստվածային իր բոլոր արդար պահանջները բավարարված են։ Սա Փարիսեցիների եւ դպիրների արդարությանը գերազանցող մի արդարություն է։ Ուրեմն սա մեկ անգամյա գործողությունը, որից հետո Աստված մեր մեղքերի մասին մտածում է որպես արդեն ներված։ Եթե Աստված այդպես է մտածում, դու երկրի վրա ինչպես պետք է մտածես։ Լսել եք, որ մարդն ասում է, Աստված ինձ ներել է, այո, բայց ես ինձ այսինչ հարցում չեմ կարող անել։ Ու լավ չես հավատում, ուրեմն, որ Աստված մտածում է քո մեղքերի մասին որպես արդեն ներված։ Դա ուրիշ խնդիր է։ Հիսուսի արդարությունը մեզ պատկանող եւ հայտարարում է մեզ արդար իր աչքում։ Սա սահմանումն է, որի շուրջ ավելի կմանրամասնենք։ Ասենք մի բարդ կետի։ Երևի թե չի երևում վերջում նստածներին, բայց ես ուրեմն ցույց տամ արդարացման երկու փուլերը։ Ընդհանուր առմամբ ուշադիր, Աստված այդ մեզ օգնական, որ լավ հասկանանք։ Ուրեմն, առաջին այս պատկերում մենք տեսնում ենք Ադամի չեզոք վիճակը, որտեղ որ այս մինուսի հայերեն ինչպես է, մինուս, ինչով էլ ասեմ, մինուս նշանը ցույց է տալիս բացասական, այո, բացասական նշանը ցույց է տալիս Ադամի մեղ գործ ներողություն, չեզոք վիճակը, որ նա մեղք է գործել եւ նա կարող է մեղ գործել ներողություն։ Պարզապես մեղքերի ներումը չեր լուծի մեր բոլոր խնդիրները, քանի որ մենք կմնայինք չեզոք։ Այսինքն Աստված, եթե մեր մեղքերը պարզապես վերցներ, Ադամը ինչ մեղք որ գործել էր վերցներ, մենք նորից կմնայինք նույն վիճակում, այսինքն հակված մեղք գործել։ Այսինքն արդարացումը ավելին է, քան պարզապես մեղքեր վերցնելը։ Ստացվում է այսպես, ներումը կապ ունի մեղքերի թողության հետ, որը վերադարձում է նախորդ կարգավիճակին, չեզոք։ Մեղք է գործել, Աստված գալիս է, վերցնում է այդ մեղքը։ Շատ լավ, ինչ տեղի ունեցավ, մնացի նույն կարգավիճակում։ Չեզոք, այսինքն ոչ այս կողմին հակված, ոչ այն կողմին։ Պատկերացնում եք ինչի մասին ենք խոսում։ Առաջին նկարում պատկերված կարգավիճակը բավարար չէ Աստծո նման արդար լինելու համար։ Այս նկարում պատկերվածը բավարար չէ, որովհետև դու գտնվում ես մի վիճակում, որ Աստված այսօր այդ մեղքը վերցրեց, վաղը դու նույն բանը կարող ես էլի անել։
Այստեղ մի ուրիշ բան է պետք, երկրորդ փուլ է պետք, անցումային ինչ որ մի վիճակ է պետք, զարգացում է պետք, հա՞։ Պետք է բարոյական չեզոքությունից անցում կատարել, որն իրականության է հասնում, խնդրում ուշադիր, մեկ ամբողջական կյանքի կատարյալ հնազանդության ճանապարհով։ Մեկ ամբողջական կյանքի կատարյալ հնազանդության ճանապարհով։ Այսինքն ինչ է Աստված պահանջում։ Պահանջում է ոչ միայն որ դու լինես չեզոք, այսինքն որ այս պահին դեռևս չես հարում ոչ մեկին, այլ դու պետք է ամբողջական մի կյանք ապրես կատարյալ հնազանդության մեջ, հնազանդվելով Աստծո գործող բոլոր օրենքներին։ Դու տեսնում ես տարբերությունը։ Դրա համար ասում ենք, որ մեղքերի ներումը պարզապես չի լուծում մեր բոլոր խնդիրները, որովհետև դա մեզ վերադարձում է նորից ադամական չեզոքությանը, անմեղության շրջանը վերադարձում, անմեղության, այսինքն դու նորից, եթե քո առաջ Աստված պայման դնի, այն մի ծառից չուտես, հիմա դու նորից հակված ես դա անելու։ Եթե այս անցումային պահը մենք ընկալենք, մենք ամբողջը կընկալենք, միայն ներքերի ներումը բավարար չի մեր խնդիրը լուծելու համար, որովհետև մենք դրանով վերադառնում ենք նորից այս չեզոք վիճակին։ Մեզ պետք է ավելին, մեզ պետք է ամբողջական կյանք, այս դրականը տեսնում եք, ֆումարածը, մեզ պետք է ամբողջական կյանք ապրել Աստծո առջև, հնազանդվելով իր բոլոր օրենքներին, որ այդ ժամանակ արդարությունը մերը լինի, որ արդար լինի, որ մենք ապրել ենք մի ամբողջական կյանք Աստծո օրենքներին հնազանդվելով։ Այստեղից պատասխանում է այն կարևոր հարցը. ինչու Հիսուսը մանուկ տարիքում չմահացավ մեր մեղքերի համար։ Այսինքն եթե խնդիր էր դրված Հիսուսի առջև գալ մեզ անմեղության վերադարձնել, դա նա կարող էր անել մանուկ տարիքում, ինչու ապրեց 33 տարի, որովհետև նա պետք է մեկ ամբողջական կյանք օրը 24 ժամ իմ ու քո նման քայլեր ես երկրի վրա հնազանդվելով Աստծո գործող բոլոր օրենքներին։ Պետք է հնազանդության կատարյալ կյանքի մի էտալոն Աստված ունենար իր ձեռքի տակ։ Եվ Հիսուսը ծնվում է Աստծուց, Սուրբ Էությամբ իջնում է երկիր, և հիմա մի ամբողջական կյանք պայմանական 33 տարի, ամբողջական կյանքն է այստեղ բանալին, 33 տարի պետք է նախ և առաջ պահպանվի դեռևս սրբության մեջ, նախ առաջին փուլը պետք է նա պահպանվի սրբության մեջ, այսինքն նա մի ամբողջական կյանք պետք է անթելի ապրի մտքերով, զգայրաններով և իր գործերով, որից հետո նոր Հիսուսը հնարավորություն կունենա զոհաբերվելու այդ սուրբ վիճակում, որ նա վաստակել է 33 տարվա ապրած կյանք սրբության մեջ։ Պատկերացնում եք ինչի մասին ենք խոսում։ Դրա համար մեր խնդիրները չեն լուծի մեղքերի ներումը։ Մեզ պետք էր մեկը, ով 33 տարի կամ մի ամբողջական կյանք կապրեր Աստծո օրենքներին հնազանդվելով, 24 ժամ։ Դուք եթե ձեզ տիպեք է, նույնիսկ մեկ օր չեք կարող ապրել, այդ երեք ոլորտներում դուք չեք կարող Աստծուն գոհացնել, նույնիսկ եթե գոհացնեք, դա հաշվի մեջ չէ, որտեղ դուք արդեն մեղավոր եք, դուք արդեն մեղավոր ծնվել եք, Հիսուս անմեղ ծնվեց, պահպանվեց սրբության մեջ 33 տարի, վաստակեց Աստծուց այդ սրբության արդարության կարգավիճակը, այսպես ասենք, որ Աստված համարեց, որ դու ապրել ես 33 տարի մի ամբողջական կյանք, կատարելապես գոհացնելով ինձ, իմ բոլոր օրենքները անելով։ Եվ հիմա Աստված ունի իր առջև կատարյալ մի կյանք, կյանքի օրինակ, 33 տարի ապրած, հիմա այս ամբողջական կյանքը նոր վերագրում է արդեն նրան, ով հավատում է։ Դրա համար, այստեղ պետք է այս անցումային պահը ընկալենք, դրա համար մեր կարգավիճակը դառնում է այս դրականը։ Դրա համար մեզ մոտ Աստված համարում է, որ մենք ապրել ենք մեր ամբողջ կյանքը իր օրենքներին հնազանդվելով։
Այստեղ դու ադամը չկարողացավ ամբողջական կյանք հնազանդվել աստծո գործող օրենքներին։ Բայց Հիսուսը դա կարողացավ անել։ Դրա համար ադամի չեզոք անմեղությունը տարբեր է Հիսուսի արդարությունից։ Որովհետև ադամի չեզոք անմեղության վիճակում չկա ամբողջական կյանքի հնազանդություն, չկա։ Դա անմեղ է, բայց ոչ արդար։ Հիսուսը ամբողջական կյանք ապրեց և մեկ անգամ մեղ չգործեց։ Եվ դա է արդարությունը։ Մեզ վերագրվում է հենց սա։ Դրա համար այս անցումային շրջանը մեր մտքում լավ պետք է պատկերացնենք։ Երբ որ մենք խոսում ենք Հիսուսի արդարության մասին, մենք պետք է հասկանանք, որ դա պարզապես մի նվեր չէ, որ տրվեց։ Հիսուս դրա համար ամբողջ կյանք ապրել է, ֆիզիկապես երկրի վրա քայլել է, իմուքո նման։ Դա հաշվում է Աստված, որ Դավիթն այդպես է քայլել, Ստեփանն այդպես է քայլել, Գագիկն այդպես է քայլել, բոլորն այդպես են քայլել, բայց ես չեմ քայլել։ Վերջին կետը գրել եմ անմեղությունից կատարյալ հնազանդություն։ Ինձ մի բան է հետաքրքիր, միայն սա, ընկալել ենք թե ոչ։ Սրանից առաջ ինչ բառեր բացատրություն, միայն սա ընկալել ենք։ Անմեղությունից կատարյալ հնազանդություն, արդարություն, այս անցումը պատկերացրել ենք թե ոչ։ Այո, այսպես, ոչ է այսպես, եթե այո, գնանք արդյոք։ Հաջորդը, մեղքի արդարության վերագրումը, սա հետաքրքիր է, ներողություն։ Հիշում եք չէ, որ մենք վարդապետություն ենք սովորում, սա դժվար ընթացք է, բայց օրհնյալ ընթացք է։ Մեղքի արդարության վերագրում։ Սուրբ գրքի վարդապետության ուսումնասիրության ընթացքում մենք 3 անգամ տեսնում ենք մեղքի կամ արդարության վերագրում, 3 անգամ այս հասկացությունը։ Տեսեք, երբ Ադամը մեղք գործեց, առաջինը, նրա մեղքը վերագրվեց մեզ։ Սուրբ գրքի վարդապետության ուսումնասիրության ընթացքում մենք 3 անգամ տեսնում ենք, 3 անգամ մեղքի կամ արդարության վերագրում, այս պրոցեսը 3 անգամ նկարագրվում է։ Ուրեմն առաջին անգամը դա, երբ Ադամը մեղք գործեց, նրա մեղքը վերագրվեց մեզ։ Ինչ եք կարծում, Ադամի մեղքը մեզ վերագրվել է, այսինքն մենք Ադամի մեղքի պատճառով ենք մեղավոր, թե մենք էլ ենք մեղք գործում։ Մենք էլ ենք մեղք գործում։ Ասենք, որ և նա կա, և մյուսը, որովհետև Հռոմեացի 5:12-14, եթե հիմա արագ կարդանք, ցույց կտա մեզ հենց այս վերագրումը ինչպես է տեղի ունենում։ Հռոմեացի 5:12-14, շատերն ասում են, ես Ադամի կատարած մեղքի համար ինչու պետք է պատասխան տամ, ուզենք պատասխանի այս համարները։ Սա առաջին վերագրումն է Աստվածաշնչում, 3 դեպք ենք տեսնում վերագրության, 5:12-14, հետևաբար ինչպես մեկ մարդով, ուշադիր, հետևաբար ինչպես մեկ մարդով մեղքը աշխարհ մտավ և մեղքով մահը, և այսպես մահը տարածվեց բոլոր մարդկանց վրա, տարածում է ստեղ մահվանն է վերաբերվում, ըստ որում բոլորը մեղանչեցին, այսինքն ոչ միայն Ադամի մեղքով մահը եկավ, ըստ որում բոլորն էլ իրենց հերթին մեղանչեցին։ Այնպես չի, որ միայն Ադամի մեղքի պատճառն է, որ դու այսօր մեղավոր ես, դու էլ քո հերթին մեղք գործեցիր, այսինքն եթե դու մտածես, այ եթե մի պարտեզում, եթե ես լինեի, ինչպես կվարվեի, նույնն էլ դու էիր անելու, այդ քո չեզոք անմեղությունը կորցնելու էիր, որովհետև մինչև օրենքը 13-ն է կարդում, մեղքն աշխարհում կար, բայց մեղք չի համարվում, երբ օրենք չկա, սակայն մահը թագավորեց Ադամից մինչև Մովսես, ուշադիր, անգամ նրանց վրա, ովքեր չմեղանչեցին Ադամի մեղքի նմանությամբ, այսինքն նույնիսկ եթե դու նույն Ադամի մեղքը չես գործել, միևնույնը դու գործել ես մեղք քո հերթին, բայց դա ոչ միայն այն պատճառով, որ Ադամի մեղքն է քեզ վերագրվել, այլ դու էլ քո հերթին ես նույն մեղքերը գործում, կամ ուրիշ մեղք, այսինքն ուզում ես սրանով Պողոս առաքյալը ցույց տալ, որ դու որքան էլ Ադամի մեղքը վերագրվել է քեզ, դու էլ քո հերթին ես նույնն անում, այնպես չէ, որ դու կարող ես ասել, ես Ադամի մեղքի համար պատասխան եմ տալիս, ոչ, դու քո մեղքի համար ես պատասխան տալիս, բայց Ադամի մեղքն էլ իր չափով վերագրվում է նաև ես։ Սա վերագրության առաջին դեպքն է Սուրբ գրքում, երբ մեղքը վերագրվում է մեզ,
Հայր Աստված Ադամի մեղքը մերն էր համարում եւ այդպես էլ եղավ։ Այնուհետև, երբ Քրիստոսը չարչարվեց եւ մահացավ մեր մեղքերի համար, մեր մեղքը վերագրվեց Քրիստոսին։ Տեսեք, առաջին Ադամի մեղքը վերագրվում է մեզ, հետո մեր մեղքերը վերագրվում է Քրիստոսին։ Վերագրության երկրորդ դեպքը, ինչպես է սա վերագրվում, 2 Կորինթացի 5:21։ Շատ արագ ես կարդամ, եթե կհասցնեք դուք էլ բացեք։ 2 Կորինթացի 5:21։ Որովհետև նրան, ով չգիտեր մեղքը, Հիսուսի մասին է, նա մեզ համար մեղք դարձրեց, այսինքն Աստված մեր մեղքերը վերագրեց Հիսուսին, որ մենք նրանում Աստծո արդարությունը դառնանք, այսինքն տեղի ունենում Ադամի մեղքի կամ մեր մեղքի վերագրումը Քրիստոսին։ Փուլերը պատկերացնում եք, Ադամի մեղքը վերագրվում է մեզ, մեր մեղքը վերագրվում է Քրիստոսին, սա երկրորդ վերագրության երկրորդ դեպքը։ Հիմա արդարացման վարդապետության մեջ երրորդ անգամ ենք հանդիպում այս հասկացությանը, Քրիստոսի արդարությունը վերագրվում է մեզ։ Հիմա Քրիստոսի արդարությունը վերագրվում է մեզ, եւ հետեւաբար Աստված համարում է, որ այն պատկանում է մեզ։ Այկեղբար Հռոմեացի 4-ի հիմա վրա խոսեց ձեզ չանադառնան։ Ադամի մեղքը վերագրվեց մարդուն, մարդու մեղքը վերագրվեց Քրիստոսին, Քրիստոսի արդարությունը վերագրվեց մարդուն։ Տեսնում եք Աստված ինչ է մտածել։ Կամ եթե այսպես ցույց տանք, Ադամի մեղքը մարդուն, մարդու մեղքը Քրիստոսին, Քրիստոսի արդարությունը Ադամի, այսպես ցույց տանք։ Սա մեր արդարությունը չէ, կարևոր է որ հիշենք, սա մերը չէ, որտեղ Հիսուսն է վաստակել, ինքն է ապրել 33 տարի, ինքն է սրբությամբ եկել, մնացել, պահպանվել այս սրբության մեջ և վաստակել այդ արդարությունը։ Առաջին Կորինթացի 1:30-ը հրաշալի կերպով սա ասում է մեզ, ասում է, «Եվ դուք նրանից եք Քրիստոս Հիսուսի մեջ, որն Աստծուց իմաստություն, արդարություն, սրբություն և փրկագնություն եղավ մեզ համար»։ Այս բոլորը եղել է Հիսուսը մեզ համար, և նվերը տրվել մեզ։ Ստացվում է, որ դու արդարություն չես վաստակում քո ներկայիս սուրբ կյանքով։ Հասկանում եք ինչի մասին եմ խոսում։ Ճիշտ է, կարող եմ մտածեք, բայց ինչու ենք սրբության ձգտում, դա ուրիշ հարց է։ Բայց քո ներկայիս լավ վիճակը կամ վատ վիճակը, դրանք չեն, որ ազդում են քո արդարացված կարգավիճակի վրա։ Հաջորդը, մի փոքր բողոքականության ու կաթոլիկության այս տարբերության մասին խոսեմ, որտեղ ամբողջ աշխարհը, դուք գիտեք, աշխարհում կաթոլիկներն են շատ, թե քրիստոնյաները, ասենք կաթոլիկ քրիստոնյաներն են շատ, թե բողոքականները, ավետարանականները, կաթոլիկները շատ են, շատ են, ավելին ասեմ, Հռոմի ամբողջ վարդապետական ուսմունք այսօր եթե գրավել է ամբողջ աշխարհը իրենց դավանաբանությամբ, բայց այստեղ ահռելի մի հակասություն կա, որը ավելի ձգվում է 15-րդ դարից, ռեֆորմացիայի շրջանից, բայց շատ արագ ես ուզում եմ միայն այդ ամենախորքային տարբերությունը ցույց տալ, ամենաարագ ու տրամաբանական ձևով փորձեմ ցույց տալ ծանր ելույթը, բայց սա կարևոր է։ Ուրեմն, ռեֆորմացիայի ժամանակ, դա 1500-ականներին է, 1514-ին Մարտին Լյութերի միջոցով և ոչ միայն իր, բողոքականության և կաթոլիկության մեջ հիմնական մի տարբերություն կար, և հենց դրա պատճառով էլ եղավ այդ, կարելի ասել, բարեփոխումները։ Մարտին Լյութերը ասում էր, ուշադիր, որ արդարացումը մեզ չի փոխում ներքուստ։ Մարտին Լյութերի պնդումը սա էր, որ արդարացումը մեզ ներքուստ չի փոխում, այսինքն դա մի հրճակագիր է, մի հայտարարություն է Աստծո կողմից, որը չի ազդում, չի փոխում մեր ներաշխարհը, պարզապես որոշում է մեր դիրքը Աստծո առջև, համարվում ես այդ մեղքի պատժից արդար, իսկ հետագայում քո ներաշխարհում ինչպես պետք է Աստված փոփոխություն բերի, դա արդեն վերաբերվում է վերստինցելուն, դաշխարություն եւ այլն եւ այլն։ Այսինքն Մարտին Լյութերի պնդումը հետեւյալն էր, արդարացումը մեզ չի փոխում ներքուստ, իսկ կաթոլիկ ամբողջ վարդապետությունը, եթե դուք նայեք արդարացման վերաբերյալ ինչ տեսակետ ունեն, նույնիսկ այս ձևակերպում ունեն, ես հիմա եթե արագ ցույց տամ ձեզ, այսպես են ձևակերպում իրենք, այո,
Արդարացումը կաթոլիկ եկեղեցին ձևակերպում այսպես. Մարդու ներքին սրբացումն ու նորոգումն է։ Արդարացումը մարդու ներքին սրբացումն ու նորոգումն է։ Հիմա դուք կարող ասեք, դե, բայց դե ի՞նչ տարբերություն շատ դրա մեջ։ Հիմա Մարտի Լութերը պնդում է, որ մեզ ներքուս չի փոխում արդարացումը, կաթոլիկները պնդում են, որ արդարացումը մեզ ներքուս է փոխում։ Տեսեք ինչ հանգամանքներ են վնասվում։ Երբ որ մենք արդարացմանը վերաբերվում ենք մի գործողություն, այլ մեկ անգամիա, որը տեղի է ունենում մեր ներաշխարում, որ փոխվում է մեր ներաշխարը, դրա արդյունքում փաստորեն դու պետք է նաև ունենաս արդար և կատարյալ վարք։ Եթե փոխվում է քո ներաշխարը, դու պետք է նաև արտադրես ուրեմն այդ վարքը։ Բայց ոչ մի քրիստոնյա չի կարող վկայել, որ արդարացումից հետո իր վարքը համապատասխան է Աստծո ուզած պահանջներին։ Դա նշանակում է, որ արդարացումը, եթե ներքուս փոփոխություն լիներ, դա պետք է ակնհայտ ցույց տա, որ դու դրանից հետո ապրում ես Հիսուսի նման։ Լիարժեք ապրում ես, դու մեղք չես գործում։ Ստացվում է, որ այդ արդար վիճակը կապված է լինելու քո գործերի հետ, քո անելիքների հետ, թե ինչպես կապրես դու։ Բայց Սուրբ Գիրքը արդարացումը չի ներկայացնում որպես ներաշխարհի փոփոխություն։ Արդարացումը 5-րդ կետը նայեք, մեզնից դուրս գործողություն է։ Իմ արդարացման վրա իմ գործերը ոչինչ չեն ավելացնում։ Խնդրում եմ, մի պահ մտածեք, ձեր ռուսերեն ասում են ստատուս, ձեր ստատուսի վրա Աստծո աչքում ինչպիսին եք դուք, եթե Հիսուսով արդարացած եք, ներկայիս ձեր գործերը ոչինչ չեն ավելացնում այդ դիրքի վրա, ձեր չեն դարձնում ավելի ընդունելի, ավելի սիրելի։ Դա ստատիկ վիճակ է, որը որ Հիսուսի արդարությունը վերագրվել է ձեզ։ Եթե հիմա ձեր մտքում այդ հարցը լինի ու վստահ եմ կլինի, բա երկրի վրա ինչու ենք էլ արդար գործեր անում, երեկյանք տա սրբագործման վարդապետության մեջ կխոսենք։ Բայց այս դեպքում Սուրբ Վարքը ոչ թե պայման է փրկության, այլ փրկվածի ապացույց։ Հետևանք, որ դու արտադրում ես այդ գործերը, ես ոչ թե փրկվելու համար։ Արդարացված նաև նշանակում է արդյոք օրենքի պահանջներին համապատասխանողս ձեզ, թե ոչ։ Արդարացված նշանակում է օրենքի պահանջներին համապատասխանող, թե ոչ։ Հիսուսը համապատասխանել Աստծո օրենքներին, պահանջներին։ Եվ եթե դա վերագրվել է քեզ, այո, դա նշանակում է օրենքի պահանջներին համապատասխան։ Նախավերջին կետին նայեք, արդարացումը նաև նշանակում է երկակի վերագրում։ Երբ որ մենք խոսում ենք արդարացման մասին, այգեղբայրներ հիշատակեց, մենք այդ երկակի վերագրման մասին ենք խոսում։ Մի կողմից քո մեղքերն են վերագրվում Հիսուսին, մյուս կողմից Հիսուսի արդարությունը վերագրվում է քեզ։ Այս երկակի վերագրումն է տեղի ունենում։ Ջերմաչափը, տեսեք, մի օրինակ եմ գրել, մի գրքից կարդացի, հետաքրքիր էր։ Ջերմաչափը չի առաջացնում կամ իջեցնում ջերմություն, ճիշտ է։ Այն չափում է, պարզապես, ջերմաչափի ֆունկցիան, գործառույթը չափել։ Նույնն է անում օրենքը։ Խնդիրը օրենքի մեջ չէ, որ չի կարող արդարացնել, այլ դրա գործառույթի։ Օրենքը դրա համար չէ նախատեսված։ Օրենքը ստուգում է պարզապես քո միջի մեղքը, մեղքի առկայությունը, դրա խորությունը և չափը։ Օրենքը դրա, ինչպես ջերմաչափը նախատեսված չէ ջերմություն իջեցնելու բարձրացնելու, այլ ստուգում է, այդպես էլ օրենքի դերը քեզ փրկելը չէ։ Օրենքի դերը, որ ստուգի քո մեջ եղած մեղք կապ, թե ոչ, նախարաջինը, երկրորդ ինչ չափի այն և ինչ խորության։ Մեղքի ջերմաչափ ճիշտ չլինի, բայց մեղքի համար նախատեսված միջոց, այսպես ասենք։ Օրենք հետ կա, որ մեղքի հետ կա։ Հաջորդին չանցնենք, հլա, դա այդտեղ վերջինը։ Մի կարևոր բան էլ, էլի կաթոլիկ եկեղեցու ընկալման վերաբերյալ, որ ավելի հստակ լինի ու մոտենանք վերջին։ Կաթոլիկների արդարացման ընկալումը։ Արդարացման ավանդական, հռոմեական կաթոլիկ ընբռնումը շատ տարբեր է այն նրանից, ինչ որ մենք ներկայացրեցինք այստեղ։ Հռոմեական կաթոլիկ եկեղեցին արդարացումը հասկանում է որպես մի բան, որ փոխում է մեզ ներքուստ և ավելի սուրբ է դարձնում։
եւ իրենց սահմանումը սա էր մարդու ներքին սրբացումն ու նորոգումը։ Դրա համար իրենք խավարանի են հավատում։ Հա, հավատում են, որ կա այդպիսի մի տեղ, որտեղ հələ պետք է այդ խավարանում մեր մեղքերը մաքրվեն, ինչու որովհետեւ երկրի վրա, եթե դա ազդում է քո ներաշխարի վրա, քո գործերը կարող են անընդհատ արդար վիճակից ընկնել, դու նորից կարող ես մեղք գործել, դրա համար կարիք կա նորից խավարանի, որ քո մեղքերը մաքրվեն։ Սա շատ պարզ կարող է հնչել, բայց իրականում շատ խոր արմատներ ունի։ Որպեսզի արդար, իրանք են ասում, որպեսզի արդարացումը տեղի ունենա, ուշադրություն, կաթոլիկներն ասում, մարդ նախ պետք է մկրտվի, իսկ հետո արդեն հասուն տարիքում շարունակի հավատալ, սա նախնական արդարացում է կոչվում։ Պետք է մկրտվի, հետո հասուն տարիքում պետք է հավատա, որ Աստված իրեն կարող է արդարացնել։ Դուք այսպիսի հերթականություն տեսել եք Սուրբ Գրքում, այն ինչ որ մենք ներկայացրեցինք, պայմանն էլ արդարացման համար։ Իրենք եզրակ ասում են, որ մկրտությունը այն միջոցն է, որով մարդը սկզբում արդարացվում է, իսկ հետո հավատք է պահանջվում իրենից չափահաս տարիքում, որպեսի շարունակի մնալ արդար վիճակում։ Փոքր գուցե պարզ չէ։ Ցավալի պայման է, դա պետք է լինի հավատք, իրենք են ասում, որն ընդունում է կաթոլիկ եկեղեցու ուսմունքը, աստվածաբանական կամ դոգմատիկ հավատք։ Այսինքն, եթե դու չընդունես կաթոլիկ եկեղեցու մկրտությունը, իրենց վարդապետությունը, դոգմատիկ հավատի մեջ ասեմ, որ 16 դրույթներ է իրենց մոտ մտնում։ Եթե մենք դոգմատիկ հավատ ասելով նկատի ունենք երրորդությանը, հավատում ես Հիսուսին, հավատում ես Հրաբ, 2-3 կետով իրենց դոգմատիկը 16 է, որի մեջ խցկել են այս կարելի ասել մնացած պայմանները, որ Սուրբ Գրային չէ։ Կարելի ասել, որ արդարացման հռոմեական կաթոլիկ տեսակետը դա հասկանում է ոչ թե որպես ուշադիր վերագրված արդարություն, իրենք վերագրված չեն հավատում, այլ որպես ներարկված արդարություն։ Այսինքն, Աստված, այսպես ասած, արդարությունը ներդնում մեր մեջ, արդարությունը ներդնում մեր մեջ, որը փոխում է մեզ ներքուստ։ Իրենք այսպես են ընկալում։ Ավելին ասեմ, չասեմ, լավ, YouTube-ում կարող է հետո նայեն սա։ Իրենք այսպես են պատկերացնում, որ այդ արդարությունը Աստված ներդնում է մեր մեջ, ոչ թե վերագրում է, այլ ներդնում է մեջ, որը փոխում է մեզ ներքուստ, որպեսզի ուշադիր մենք բարոյապես ավելի լավը դառնանք։ Այնուհետև նա մեզ օշտում է Աստված տարբեր աստիճանի արդարացումով, ըստ այն բանի, թե ինչ աստիճանի արդարություն է ներդրվել կամ դրվել մեր մեջ, արդյունքում ինչը տեղի ունենում։ Վերագրության և ներդրելու տարբերությունը ավելի մեծ է։ Արդյունքում մարդիկ չեն կարող, ուշադիր, եթե վերագրված չէ արդարություն, եթե ներդնում է Աստված քո մեջ այդ արդարությունը, որպեսզի քո վարքը սրբանա, որպեսզի ներաշխարհումդ փոփոխություն լինի, արդյունքում ինչը տեղի ունենում։ Մարդիկ չեն կարող վստահ լինել, որ իրենք գտնվում են շնորհքի վիճակում։ Չեն կարող վայելել Աստծո լիարժեք ներումը, երբ Աստված իր ողորմությամբ լիովին ընդունում է նրանց և բարի կամք է ցույց տալիս։ Իրենք ուզած թե չուզած կապում են արտաքին վարքի ու գործերի հետ արդեն։ Արդար վիճակը կապում են գործերի հետ, վարքի հետ։ Եվ փրկության վստահության վերաբերյալ վերջինը, կաթոլիկ ուսմունքը տեսեք ինչ է ասում։ Ասեմ, որ մեր առաքելական ուսմունքի մեջ շատ էլեմենտներ կան, որը սնվում են այս կաթոլիկից։ Կաթոլիկ եկեղեցին սովորեցնում է, որ մարդիկ չեն կարող ուշադիր վստահ լինել, որ գտնվում են Աստծո շնորհքի տակ կամ շնորհքի մեջ, շնորհքի վիճակում, քանի դեռ Աստծուց հատուկ հայտնություն չեն ստացել այդ կապակցությամբ։ Եթե որևէ մեկը, տեսեք ինչ են գրում, գիտակցում է իր թուլության և մեղքի հանդեպ հակվածության մասին, այսինքն հասկանում է, որ ինքը հակվածություն և թուլություն ունի մեղքի հանդեպ, այդ մարդը կարող է զգալ վախ և անհանգստություն Աստծո շնորհի հանդեպ, քանի որ, բացատրում են, ոչ ոք չգիտի հավատքի վստահությամբ, որ թույլ չի տա որևէ սխալ, որ նա հասել է Աստծո շնորհին։ Այսինքն, ես անընդհատ գտնվում եմ լարը խաղացի նման այդ լարի վրա, ես ոչ մի վստահություն չեմ կարող ունենալ։ Արդյոք սա է սովորեցնում արդարության վերագրումը։ Արդյոք սրա համար Հիսուսն եկա, որ հետո ես նորից վաստակեմ դա։
Շնորհքի վիճակի վերաբերյալ անորոշության պատճառը այն է, որ առանց հատուկ հայտնության, իրենք են ասում, ոչ ոք չի կարող հավատի վստահությամբ իմանալ։ Հավատի վստահությամբ, այսինքն դու ասես, ես ներքուս հավատում եմ, ես վստահ եմ։ Լավ, Լիպայն ջան, ինչի՞ ես վստահ, եթե հարց տան։ Հավատի վստահությունն է։ Ասես, որովհետև Պողոս Առաքյալը ասում է, որ մենք այժմ հավատով արդարացած լինելով խաղաղություն ունենք Աստծո հետ։ Ես չեմ կարող Պողոսի նման այդ տողերն ասել, որովհետև ես անընդհատ գտնվում եմ այն վիճակում, որ մի կողմից գիտակցում եմ իմ թուլությունը մեղքի հանդեպ, մյուս կողմից դա ինձ հնարավորություն չի տալիս, որ ես վայելեմ Աստծո շնորհքը, կապում եմ անընդհատ իմ գործերի հետ։ Որտեղ մտածում եմ, որ այդ արդարացումը մի բան է, որը որ դրվել է իմ մեջ ու պետք է իմ ասել փաստն իմ կյանքը։ Մարտին Լյութերի եւ ամբողջ բողոքականության հիմնական պնդումը եղել է սա. արդարացումը մեզ ներքուս չի փոխում, վերստին ծնունդն է մեզ փոխում։ Արդարացումը դա երկնքում տեղ ունեցող մի հռչակագիր է, որ այլևս դու հնարավորություն ես արդար համարվելու կամ արդար ես համարվում, երբ որ հավատում ես։ Այնուամենայնիվ հավատքի որոշակյության այս անհնարինությունը ոչ մի կերպ չի բացառում իրենց համար բարոյական բարձր վստահությունը։ Իրենք բարոյական բարձր վստահության վրա են հիմնվում եւ ասում են, որ այս բարոյական վստահությունը մեզ կտա ավելի ընկալում զգացում Աստծո շնորհի մեջ են, քան հավատի վստահությունը։ Տեսնում եք տարբերությունը։ Այսպիսով վերջին էջը անցնենք, վերջին էջը էլի բաներ կար ասելու, բայց չծանրաբեռնեմ շատ։ Բողոքականության եւ կաթոլիկ եկեղեցու ուսմունքի գլխավոր տարբերությունը արմատական է։ Հիմա միգուցե ծանրը հնչում, երբ որ այդ մանրամասների մեջ ենք մտնում, բայց այդ մանրամասնությունները, եթե չուսումնասիրենք Սուրբ Գրքից, մենք չենք կարող տեսնել, որ արդարացումը վերագրվում է մեզ։ Մենք տեսնելու ենք, որ արդարացումը մի բան է, որը որ պետք է վաստակել, որ Աստված պետք է ներդնի մեր մեջ, որը պետք է փոխի մեր ներաշխարը, մեզ պետք է պահի անհանգիստ վիճակում, վախի մթնոլորտում։ Եվ վերջում մի քանի հարցեր եմ առանձնացրել, որպեսզի ստուգեն այս հարցերը, որքանով ենք մենք ընկալել չեզոք անմեղությունը, չեզոք արդարությունը և Հիսուսի արդարությունը։ Առաջին գործնական կիրառման համար հարց. Ում արդարությանն ենք ապավինելու մեր կյանքի բոլոր օրերում։ Շեշտը բոլոր օրերն են այստեղ, այս հարցի մեջ։ Տեսեք, հիմա մենք ասում ենք Հիսուսի, բայց վաղը, երբ որ մեղքի մեջ ընկնես, այդակ ես։ Դու գիտես, որ պետք է այդտեղ հիշես, որ դու այդ մեղ գործելու ու չգործելու պատճառով չես, որ արդար համարվեցիր Աստծո առջև։ Կյանքի բոլոր օրերում, ում արդարությանն ես ապավինելու, բոլոր օրերում, հիվանդ, տխուր, աղքատ, հարուստ։ Երկրորդ, երբ կանգնենք Աստծո առաջ, ում արդարությանն ենք վստահելու, Հիսուսի թե մեր։ Հասկանում եք, երբ որ Աստծո առջև կանգնեք, դուք ոչինչ չեք ունենա ներկայացնելու, բացի Հիսուսից, Երանի հոգով աղքատներին, որտեղ նրանցն է երկնքի արքայությունը։ Աղքատները հոգով են, ասենք, դա ֆիզիկականի մասին չի։ Երանի նրանց, ովքեր ոչինչ չունեն ներկայացնելու Տիրոջ իրենց փրկության համար, միայն Քրիստոսին։ Երբ կանգնենք Աստծո առջև, ում արդարությանն ենք վստահելու, Հիսուսի թե մեր։ Երրորդ, Քրիստոսի ապրած կյանքը գոհացնում էր Աստծո պահանջները, թե ոչ։ Հիսուսի ապրած կյանքը, այո, որովհետև մենք ասացինք, որ նա ապրեց ամբողջական կյանք կատարյալ սրբության մեջ, մտքերով, իր զգայարաններով և իր գործերով։ Եվ ոչ միայն այսքանը, ինքն ծնվեց նաև էությամբ Սուրբ։ Դրա համար Քրիստոսի ապրած կյանքը գոհացնում էր Աստծո պահանջները։ Նախավերջին, Հիսուսը բավականաչափ լավն էր ըստ ձեզ, որ արժանանար Աստծո բարեհարճությանը և ինչու։ Հարցերը մեկ մյուսի հետ կապված են։ Այդքան լավն էր, այո, լավն էր, ինչու՞, նախ Աստված անձամբ էլ վկայեց, սա իմ սիրելի որդին, որ իմ ամբողջ հաճությունը նրա վրա է։ Եվ երկրորդ հերթին արդեն պատճառն ասացին։
Այսինքն պետք է հիշենք, բարոյլևս հիշեք այն ժամանակ, երբ որ սայթակում եք, առավելևս այն ժամանակ, որ Սատանան չօգտվի առիթից։ Եվ վերջին, մեր հավիտենական կյանքի համար մենք ձգտում ենք վստահել Հիսուսի հնազանդությանը, թե ոչ։ Հիսուսի հնազանդությանը։ Դու հասկանում ես, որ քո այժմյան լավ կամ վատ, կաղ կամ ուղիղ քայլելը դրանք չեն ապահովում քո վիճակը արդար Աստծո առջև։ Դու Հիսուսի հնազանդությանը վստահում ես, որ ինքը հնազանդվել է 33 տարի։ Դրան պետք է վստահես։ Դա իր շնորհքն է։ Եվ ամփոփեմ վերջին այս երկու համարով, Եբրայեցին 12:2 և Եբրայեցին 5:8-9։ Հիսուսին նայելով մեր հավատի հեղինակին և կատարողին, որ իր առջև եղած ուրախության համար խաչը հանձն առավ, ամոթն արհամարեց ու նստեց Աստծո աթոռի աջակողմում։ Թեև ինքը որդի էր, ուշադրություն, բայց իր չարչարանքների միջոցով հնազանդություն սովորեց և կատարյալ դառնալով բոլոր իրեն հնազանդողների հավիտենական փրկության հեղինակը դարձավ։ Այսպիսով այս կարճ, բայց լեցուն մեր ուսումնասիրության մեջ մենք փորձեցինք ցույց տալ երկու կարևոր հանգամանք։ Առաջին, Ադամի անմեղությունը դա այն արդարությունը չէր, որ ուներ Քրիստոս, և երկրորդ, այս արդարությունը, որ միայն Քրիստոսն ունի, դա միայն վերագրվում է մեզ, ուրիշ ճանապարհ չկա դրան։ Սա մի փոքր կոնտրաստ պետք է ստեղծի, որպեսզի մենք կարողանանք հասկանալ, որ այս մեղավոր վիճակում, որ սրտի մասին ենք մենք խոսում, մարդը ոչ մի շանս չունի գոհացնելու Աստծուն, ոչ մի հնարավորություն չունի Աստծուն գոհացնելու, երկնքի արքայություն մտնելու։ Եվ հաջորդիվ արդեն մենք այդ սրտի 4 բաժինները փորձենք ուսումնասիրել, որպեսզի տեսնենք, թե մեղքը ինչ աստիճանի խորը թափանցեց մարդու մեջ, մարդու մտքերի մեջ, մարդու ֆիզիկական մարմնի վրա, զգայարանների մեջ, հույզերի մեջ և մարդու բոլոր որոշումների և ընտրությունների մեջ։ Տերը կյանք տա, կամենա, պետք է շարունակենք հաջորդ անգամ վերա։ Եկեք աղոթենք։